Ծանրաբ երված ուսյունը շատ է, ծախսերը շատ է, տրա համար ոչխարը թիտևսնինք է, մարդիք է։ Լավ ոչխարը լավ բուրդը դարը 700 գրամը, 600-700 գրամ լավ բուրդը։ Իսկ կան ոչեր, որնակ կուտան գիլով գես ոչերը։ Իսկ աշնանը քիչ է տալիս, աշնան բուրդը կարճ բուրդն է, այն էլ տալիս է 200 գրամից 300 գրամ։ Ես կուզեմ որ ոչխարաբուծությունը շատ դնա։ Ես կուզեմ որ ես նախ դարձա մեր ոչխարը համի հովիվ չունինք, ես մեր հարևանների հետ սմենինք եղել, իշքան ես կասեմ ոչխարը շատ ասենք, հետին քաչեցնենք, մեզի վնասեն, մեր ապրուստին վնաս կլինի։ Աջեք չունի 20 կապեկ, աջեք 20 կապեկի կուքան կարնի տանին չարչարածներից չարիշտ երլի կեղացի ու կապրանք։ Ոչ մետ երկեքին ունի, ոչ կատը, ոչ կուրդը, ոչ բանիրը, հետ մի բանը չի դիմ։ Այսոնք է վաշտուր։ Yeah.